Այսօր Հայաստան գժամանի Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը արտգործ նախարարությունը հայտնում է, այցի նպատակն է վերահաստատել Հայաստանում բարեփոխումների արդյունավետ իրականացման շարունակականությանն աջակցելու Եվրամիության պատրաստակամությունը, ինչպես նաև նպաստել տարածաշրջանային կայունությանը։ Այցելության ընթացքում Շառլ Միշելը կհանդիպի Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի և վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հետ։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է ամառային օլիմպիական խաղերին մասնակցող Հայաստանի հավաքականի մարզիկներին և մարզիչներին։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Նիկոլ Փաշինյանը ողջունել է մարզիկներին և նշել, որ հայ ժողովուրդը ամբողջ հոգով և ամբողջ մտքով լինելու է նրանց հետ և սպասելու նրանց մրցելույթներին։ Նշենք, որ 8 մրցաձևերից 17 մարզիկ մեկնում է օլիմպիական խաղերի։ Ռուսական կոմերսանտը Նիկոլ Փաշինյանը խոսեց այնպես, ինչպես խոսում էր պատերազմից առաջ, վերնագրով հոդված է հրապարակել, որում փորձել է ամփոփել վերջին օրերին հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող հրաձգությունները և լարվածության նոր փուլը հայտնում է ազատությունը։ Հոդվածի հեղինակները նկատում են, որ Փաշինյանը պատերազմից հետո թերևս առաջին անգամ նորից հայտարարեց Ղարաբաղի ինքնորոշման համար պայքարի մասին և հավելում՝ Հայաստանի վարչապետի պաշտոնակատարը ակնհայտորեն ընդունեց Բաքվի մարտահրավերը, մտնելով բարի պատերազմի մեջ, որը նման է նրան, որ 1 տարի առաջ էր, ինչին հետևեց ռազմական բախումը։ Ռուսական պարբերական ուսումնասիրել է կառավարության Երևան նիստին Փաշինյանի ելույթը և գրել, թե նա փորձեց համոզել ընտրողներին, որ ազգային շահերին դավաճանության մասին խոսք անգամ չկա։ Ռուսական բոլոր լրատվամիջոցները վերջին օրերին հայտնել են հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող փոխհրաձգության մասին, իսկ Կոմերսանտն իր հոդվածում նաև շեշտում է, որ հայկական լրատվամիջոցները վերջին օրերին հաղորդում են Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի ամենածանր հատվածներում ռուսական զորքերի տեղակայման մասին և շարունակում է, որ ռուսական զորքերն այդուհանդերձ միշտ չէ, որ օգնում են, քանի որ սրացման պատճառներն ամենայն հավանականությամբ քաղաքական են։ Երեք ադրբեջանական կողմը Շուշի կողմից 4-5 անգամ կարճ գրակահերթ է արձակել ինքնաձիգից, հաղորդում է Արցախի մարտհրավերների պաշտպանը։ Ըստ Գեգամ Ստեփանյանի, միջադեպի մասին տեղեկացվել են ռուսական խաղապահուշերը։ Միջադեպի հետևանքով դժվարացներ չկան։ Ադրբեջանական կողմը կոպտորեն խախտելով վրադադարի մասին Երակոմ հայտարարությունը վերջին օրերին առավել հաճախ է դիմում սադրիչ գործողությունների, այդ կերպ հետապնդելով խաղ բնակցությանը մշտապես ահաբեկելու, վախի և լարվածության մթնոլորտ ձևավորելու նպատակով, տակ շեշտում է պաշտպանը։ Օրերս Ստեփանյանը կրկին հայտարարել էր, որ Շուշի մոտակայքում արձանագրվել են հրաձգային միջոցներից դեպի օդ կրակոցներ, սակայն թիրախային կրակոցներ չեն եղել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը, որը սկսել է ապատեղեկատվություն տարածել գրեթե ամենօրյա ռեժիմով, նույնպես ձեռնպա չի մնացել տեղեկատվական սադրիչ գործողություններից, այս մասին հայտարարում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Մասնավորապես, այդ երկրի պաշտպանական գերատեսչությունը երեկ տարածել է հաղորդագրություն, ըստ որի հուլիսի 15-ին Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները Գեղարքունիքի մարզի մարտական հենակետերից կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ Հայաստանի զինված ուժերը հրադադարի պահպանման ռեժիմը չեն խախտել, հայկական ստորաբաժանումները անհրաժեշտության դեպքում իրականացնում են միայն հակառակորդին հակազդելու գործողություններ, հայտնում է Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը։ Պաշտպանության նախարարությունում անցկացվել են հայ-իտալական երկկողմ ռազմաքաղաքական խորհրդակցություններ Իտալիայի գլխավոր շտաբի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Խորհրդակցությունների ընթացքում քննարկվել են տարածաշրջանային անվտանգության և միջազգային զարգացումներին, ինչպես նաև Հայաստանի և Իտալիայի պաշտպանության նախարարությունների միջև համագործակցության առնչվող հարցեր։ Ձեռք բերված պայմանավորվածությունների հիման վրա ստորագրվել է 2021 թվական Հայաստանի և Իրանի միջև երկկողմ ռազմական համագործակցության պլանը, որով նախատեսվում է 2021 թվականի երկրորդ կիսամյակի ընթացքում իրականացնել 11 միջոցառումներ Հայաստանում և Իտալիայում։ Ամերիկայի ձայնի հայկական ծառայությունը հարց է ուղղել պետքարտուղարության այն մասին, թե ինչով է պայմանավորված Միացյալ Նահանգների դեսպանի հրաժարումը օկուպացված Շուշի այցից, ու թե արդյոք եղել է համաձայնություն այս առումով ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահ երկրների միջև։ Պետքարտուղարությունը հետևյալ պատասխանն է տվել. «Մենք չենք մեկնաբանում դեսպանի ժամանակացույցի հետ կապված մանրամասները կամ այն պատճառները, թե ինչու է նա մասնակցել կամ չի մասնակցել որևէ միջոցառման։ Մենք հասկանում ենք, որ Բաքվում առկա են բազմաթիվ դիվանագիտական առաքելությունները
հայտարարություններ, որոնք ի վիճակի չեն եղել մասնակցել ուրբաթորիա այցելությանը Ֆիզուլի եւ Շուշի։ Մենք չենք մեկնաբանում Ֆրանսիայի կամ Ռուսաստանի դեսպանների ժամանակացույցի վերաբերյալ մարամասները։ Կխնդրենք, որ դիմեք Ֆրանսիայի եւ Ռուսաստանի դեսպանություններ իրենց դեսպանների վերաբերյալ մարամասների համար, արձագանքել է պետքարտուղարությունը իր հաղորդագրության մեջ Շուշի ներկայացնելով Շուշա անվամբ։ Հիշեցնենք, ԵԱԿ Միսկի խմբի մյուս համանախագահ երկրները եւս ծեռնպահ են մնացել մեկնաբանություն տալ։ Գործարար եւ բարերար Ռուբեն Վարդանյանը LinkedIn սոցիալական ցանցի իր էջում Հայաստանի բարգավաճման համար 12 քայլ առաջարկում։ Այդ թվում 3 միլիարդ դոլարանոց Հայաստանի զարգացման հիմնադրամի ստեղծում, ինչպես նաեւ 1 միլիարդ դոլարանոց ֆոնդ Արևմտյան Հայաստանի տարածքում ներդրումներ ներգրավելու համար։ Ամենակարևորն այն է, որ միասին կարող ենք ստեղծել այն քայլերի ընդհանուր պատկերը, որ մենք ցանկանում ենք անել Հայաստանի եւ հայկական աշխարհի զարգացումն ապահովելու համար, նշել է Վարդանյանը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը հուլիսի 14-ին սուր ինֆարկտով հիվանդանոց է տեղափոխվել։ Անմիջապես իրականացվել է սրտի ստենտավորում։ Տիգրան Մուկուչյանը այժմ հիվանդասենյակում է, ինքնազգացողությունը լավ է։ Ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Արամելիք Ջանյանը մանդատ ստանալուց ժամեր անց խմբակցությունից դուրս գալու դիմում է գրել։ Նա պատգամավոր էր դարձել, քանի որ Լուսինե Եգանյանը պատգամավորական մանդատը ստանալուց 1 շաբաթ անց հրաժարականներ տվել։ Իսկ իմ քայլը կուսակցությունների դաշինքի համապետական ընտրական ցուցակի հաջորդ թեկնածուն Արամելիք Ջանյանն էր։ Իբանանի վարչապետ Սաադ Հարին հրաժարական է տվել։ Այդ պաշտոնում նա նշանակվել էր 2020 թվականի աշտանը։ Հարին հրաժարվել է ձևավորել նոր կառավարություն, հաղորդում է ՌԻԱ Նովոսթին։ Այս հայտարարությունն արվել է երկրի նախագահ Միշել Աունենի հետ հերթական հանդիպումից հետո, որի ժամանակ Լիբանանի առաջնորդը հերթական անգամ չի ընդունել վարչապետի ներկայացրած նախարարների կաբինետի կազմը։